Բարև ձեզ, այսօր կնկարեմ ես Sonifer SF7123 բլենդերի ռասպակովկան, ռուսերեն նաև измельчитель են ասում, ասեմ նախօրոք սա գովազդ չի, ուղղակի նկարում եմ, որ ցույց տամ ինչ տեսք ունի։ Տարան 4 լիտր ա, հզորությունը 600 վատ ա։ Տուփը բացում ենք, ուրեմն ստեղ իրա ինստրուկցիան ա, հետո պլաստիկից կռիշկան ա, էս վենչիկի նման նասատկա ա, նախատեսած ջրիկ բաներ խփելու համար, սա որ դնում ենք բլենդերի վրա, դառնում ա միքսերի նման։ Ստեղ ռեզին ա, դնում ենք բլենդերի տակ, որ էս կողմ էն կողմ բլենդերը չսղա։ Դանակն ա 6 հատ լեզվիայով, ուրեմն սա շատ մեծ պլյուս ա, որ լեզվիաները շատ ա։ Իրա ապակուց տարան ա, սա էլ ա պլյուս, որ ապակի ա, ոչ թե պլաստիկ։ Ու ներքևի մասում մեր շարժիչն ա, մոտորը, ունի երկու ռեժիմ, արագ ու դանդաղ, ու մի հատ էլ պլյուս ունի, ստեղ իրա շեստերյոնքը, թե ստեղ, թե դանակի վրա մետաղական են։ Հեսա փորձեմ իրան հավաքեմ, արդեն հավաքած վիճակով էլ մի հատ տեսքը ցույց տամ։ Հավաքած վիճակով էլ այս տեսքը ունի։ Այսքանը։